Խոսքիս վերնագիրն է Վստահիր Հիսուսին Վստահիր Հիսուսին Կարդում եմ հատված հայտնության գրքից Ուրեմն 3 գլխից Հայտնության գիրք 3-րդ գլխի 7-ից 11 համարները Հայտնության 3-րդ գլուխ 7-ից 11 համարները Ֆիլադելֆիայի եկեղեցու ըստակին գրիր ասինք հեշտակ գիտենք ուղարկվածին ուղարկվածին գրիր եկեղեցու համ առ ուղարկված այդ անձին խոսք ուղիր սա է ասում սուրբը ճշմարիտը որ Դավիթի բանալիներն ունի որ բանում է եւ ոչ ով չի փակում եւ փակում է եւ ոչ ով չի բանում որովհետեւ գիտեմ քո գործերը ահա քո առաջին մի բացված բացված դուռդերի եւ նրան ոչ ով կարող չէ փակել որովհետեւ քիչ զորություն ունես եւ իմ խոս կը պահեցիր եւ իմ անունը ճուրացար Այս տալիս եմ սատանայի ժողովքից յեգողներին, որ իրենց համար ասում են թե հրեա են եւ չեն, այլ սուտ են ասում։ Ահականեմ նրանց, որ կգան կովոտների առաջին եւ երկրպակություն կանեն եւ կճանաչեն, թե ես սիրեցի քեզ։ Որովհետեւ իմ համբերության խոսքը պահեցիր, ես ել քեզ կպահեմ այն փորձության ժամից, որ գալու է այս աշխարհի վրա որ փորձ է երկու երեսի վրա բնակվողներին։ Ահա ես գալիս եմ շուտով։ Պահիր այն, որ ունես, որ ոչ ովքո ոչ ով չառնի քո ըսակը։ Այս հատվածում տեսնում ենք խոստում ծiroչից, որ կպահի, կպաշտպանեմ ես, եւ այս խոստմանը վստահելով, ծiroչի վստահելով պետք է հավատքով ապրենք։ Սակայն ուշադրություն դարձրեք, այս Հատվածում դերը մեզանից ինչ էր պահանջում՝ պահիր խոսքը, որովհետև իմ համբերության խոսքը պահեցիր։ Եվ ասում է՝ ոչով կոպսակը չառնե, դու խոսքը պահես, փառավոր ծակիել կարժանանաս։ Բայց ամբողջ այս տեքստում ավելի ներկայացնում է իրեն մեծության մասին։ Իր մասին ներկայացնում է Տեր Հիսուսը, որովհետև Դու ոստո խոսքով ես ճանաչում Տեր Հիսուսին, որքան ճանաչում ես նրան, այնքան մեծ է քո վստահությունը նրա հանդեպ։ Հենց այնպես չի։ Մեկի քեզ մեջ ներշնչես մի վստահություն։ Պատկերացնեմ, Աստծո ինձ համար ինչ որ բաներ կան, այսպես ոթի միջի բաներ չի պահանջում։ Հիմնավորում է քո վստահությունը իր խոսքով իրեն ճանաչեցնելու վրա։ Տեսեք, խոսում է իր մասին Եկ երեցուն ուղարկվածին ծառայողին ու գրիր ասում է սա է ասում սուրփը եւ ճշմարիտը նա որ սուրփ է եւ ճշմարիտ է եւ նրա բոլոր խոստումները այսպես ասած իրականանան ինչ որ խոսեց դերը կատարվելու է նա սուրփ է նա եւ կարծես նույն ձևով ներկայացնի որ իր մասին խալտեղեկություններ են խոսելու չհավատակ ներաստրությունը իր խոսքով ճանաչեք դու ինքդ խոսքը պահեցիր խոսքը պահելը վերաբերվում է ավելի Հիսուսին ճանաչեցնող սուրբ գրային հայտնությունների վրա դու նրա խոսքով սուրբ գրային հայտնություններով քո Tiroch ճանաչիր սա մեծ օրհնություն է ժողովուրդ որ մենք արժանացել ենք աստուն Քրիստոսին ճանաչելու Եվ տեսեք, շառնակցում ասում է, նորից իր մասին է խոսում, որ Դավիթի բանալիներն ունի, այսինքն իշխանություն ունեցողն է խոսում, որ եթե մի դուռ փակեց ոչ մեկ չի կարող բացել, եթե մի դուռ բացեց ոչ մեկ չի կարող փակել, եւ խոստանում է, քո առաջ բաց դուռ դրեցի։ Իհարկե, այս ամբողջ տեքստում թեև մեզանից մի պահանջեր, չէ՞, իմ խոսքը պահիր։ Այս խոստումները քո համար կիրականանան, եթե դու ինքդ խոսքը պահես։ Քո առաջ բաց դուռ դրեցի։ Եթե ինքդ խոսքը պահես, այս բաց դուռը ոչ մեկ չի կարող փակել։ Եվ շարունակենք գարտալ։ Գիտեմ քո գործերը, ահա քո առաջին մի բաց դուռ դրի եւ նրան ոչ ոք կարող չէ փակել, որովհետեւ քիչ զորություն ունես եւ ինքդ խոսքը պահեցիր, եւ իմանու՞ն է ճշուացար։ Տեր զորությունդ քիչ է ֆիզիկական զորության մասին է խոսքը, որովհետև հոգեվոր զորությունը աստուն ճանաչելու վրայ է՝ դու ունես հոգեվորը, պահիր։ Դու ի՞նչ խոսքը պահեցիր, ասում է, «Իմ անունը ճուրա ցար, <code>դեմ մեծ հակառակություններ կան թեև։ Ահա ես տալիս եմ սատանայի ժողովքից յերողներին, որ իրենց համար ասում են թե հրեայ են եւ չեն այն սուտ են ասում ահա կանեմ նրանց որ կգան կովոտների առաջին եւ երկրպակություն կանեն եւ կճանաչեն թե ես սիրեցի քեզ աստծո մեր Տեր Հիսուս Քրիստոսի ապաշխանությունը ակնհայտ է լինելու որ եւալու է որ ես իմ խոսքի պահողներին սիրում եմ սատանայից ժողովքից դինողներ են հակառակելու բայց նրանք խոնարվելու են տեսնելով որ Աստված Քրիստոսները Աստված սիրում է մեզ։ Ուրեմն ուրشادրությունն ի հաց եք, մենք շատ պետք է ջանխանենք մեր ծիծոչ մեծությունը, կարողությունը ճանաչելուն վրա ուրشادրություն դարձնել։ Սովորել ավետարանով ճանաչել մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Այ մի անznավորություն մարդկանց ներկայանում է իբրև մեծ քարոզիչ, իբրև Օստո մեծ ծառա, բայց մոլորեցնող, որ խոսում էր եւ ասում. Եթե որ դու իմացար, Հիսուս ջրի վրայով քայլեց, ի՞նչ փոխվեց քո կյանքում։ Եթե որ դու իմացար, ջուրը գինի դարձրեց, ի՞նչ փոխվեց քո կյանքում։ Եթե որ իմացար մերելը հարություն առավ, ի՞նչ փոխվեց քո կյանքում։ Ոչ մի բան։ Ոնց է բան չփոխվեց։ Կամ եթե որ մենք հասկացանք, որ Ժողովուրդ Անապատում սոված ժմի ժու, բազմություն հավաքված ինչպես թե բան չփոխվեց երբ որ մենք տեսանք Քրիստոս նրանց կերակրեց Մատթեոս ավետարանում երկու անգամ այդ դեպքը հիշատակվում է երբ որ հացը բազմացրեց Տերը Մեկը Մատթեոս ավետարան 14-րդ գլխում 15-համարից երբ որ ասում է աշակերտները մոտեցան եւ ասեցին Տեր արցակիր այս ժողովրդին որտեղ է սանապատ է Եվ աջորուրքն էլ օբանն չունեն։ Գնան շրջակայքում հաց վերցնեն գյուղերից, բնակչություններից, ասած՝ դուք հաց տվեք նրանց։ Եվ հացը բազմացրեց, ունեց ուեց իրենց ունեցած մի քանի կտոր հացն ու զูกը բազմացրեց եւ գերակրեց այդ մեծ քանակի յոغվրտին։ Բայց ուշադրություն դարձրեք, ինչպես մենք աշակերտներն էլ երբեմն մենք աշակերտների նման մորանում ենք։ Այս մեծ գործերը, եւ տեսեք, երկրորդ անգամ 15-րդ գլխում նմանատիպ վիճակ առաջացավ, որ կարիք Կարայ ժողովրդի համար խնամք անելու դարձյալ Տերը հացը բազմացրեց, բայց տեսեք ի՞նչ է իր վիճակը։ 15-րդ գլխի 32 համարում, 15-րդ գլուխ 32 համարից կարդում են Հիսուսը իր աշակերտների աշակերտները մոտ կանչելով ասեց. Գուդես շարժվում է Հոգում եմ այս ժողովրդին համար ասում եմ, որովհետև արդեն 3 օր է իմോട് իմോട് են եւ բան չունեն որ ուտեն եւ նրանք չեմ ուզում սոված ճանապար գցել, միգուցե նվաղեն ճանապարումը։ Նրաշակերտները նրան ասացին, որ թերից մեզ այս անապատում անչափած, որ այդ ժողովուրդը կշտացնենք։ Լինում է պահեր հոգեւոր մարդու կյանքում, որ աշխարը լի, բայց Ո՞վքեւորի համար կարծես մի անապատ լինի շուրջը։ Չկա, չունի։ Բայց դերը խնամք է անում։ Սակայն շահացին դարձրեք։ Այստեղ աշակերտները մոռացել էին, որ օրեր առաջ մի քանի կտոր հաց ու ձուկը բազմացրեց հազարավոր մարդկանց կերակրեց։ Նույն տերն է, այսօր նույն Հիսուսն է, նա չի փոխվել։ Ասում է՝ «Մենք ինչպես կերակրենք որտեղից մեզ այսքան հաց»։ Հիսուսը նրանց ասեց. «Քանի հաց ունեք»։ Նրանք երասեցին 7-ը եւ մի քանի փոքր ձկներ։ Նահ հրամայեց ժողովրդին, որ գետնի վրա նստեն։ Եվ այն 7 հացը եւ ձկներն առավ, գողացավ, կտրեց եւ իր աշակերտներին տվավ եւ աշակերտները ժողովրդին եւ ամենքը կերան եւ կշտացան։ Ու գետորտանքը, գետորների ավելացածը 7 զամբյուհի լիքը վեր առան։ Ոտողները 4000 մարտիկ էին կանանցից եւ երեխաներից բացի։ Մի նորից այդ հրաշքը կատարվեց։ Այս հրաշքները որ կատարում ես դերը, նրա համար չէ որ մարտիկ զարմանային։ Մարտկանց կարիքներներ են հոգանում։ Այսօր մենք ենք նրան հետեւող։ Անտրել ենք նրան, մեր դեր եւ քրքիջ մեր առաջնորդ ճանաչել։ Սա վստահություն է այսօրվա հավատացյալին, որ իրեն համարել է հոգանելու դերը նաև ճանաչի ծiroch մեծությունը ստեղծեց մի կտոր մի քանի կտոր հաց ու ձուկը մի անգամ 5000-ից ավելի մարդիկ կերան ջահշված կանայք եւ երեխաները միս անգամ 4000-ից ավելի մարդիկ ջահշված կանայք եւ երեխաները ولی շատ մեծ թողով ժողովուրդը ին հաստորեն սա խոսում է ծiroch մասին ինչ կարողություն ունին նա վստահիր այսօր դու ել Ինչ փոխվեց մեզանում երբոր իմացանք ջրի վրայով քայլեց Տերը։ Եվ այս հատված նորից չկարդամ։ Իհեք աշակերտները նավի մեջ էին, եւ Տերը մնացել էր բարձացել սար աղոտ կանելու, եւ ոդկով եկավ քեզ 기շերին միացավ իր աշակերտներին, որ արդեն լճի մեջտեղներն էին հասել։ Եվ ջրի վրայով քայլելով գնում էր ալիքների վրայով, որոնցից սարսափում էին աշակերտները, որ քիչ էր մնում խորտակվեր նավը։ Երբ որ տեսան Հիսուսին սարսափեցին, աղագեցին, եւ Պետրոսն ասաց. Եթե դու ես Տեր, դեր, այսպես ասենք, դերը խաղացրես նրանց, ես եմ միвахացեք։ Պետրոսը ասաց. Եթե դու ես, ինձ էլ հրամայիր, որ ջրի վրաով քայլեմ, եւ ասաց. Արիր, քայլիր, եւ Պետրոսն իջավ եւ քայլեց, ինչեւ որ նորից երկմտություն չառաջացավ իրա մեջ, ալիքներին մեծության նայելով։ Եւ տեսավ Խամին եւ ալիքները Сиընդ թուլացավ։ Գարցես՝ տiroչ հանդեպ յողո վստահությունը մարեց ու սուզվեց։ Աղագեց տiroչը, տերը ձեռք մեկնեց եւ կանգնեցրեց։ «Այս իմանալե, ինչ փոխեց մեզ։ Իմ երկանքում։ Այն դժվարությունները, որ կարող են մեզ համար խորտակիչ թվալ, տերը ինձ դրանց վրայով ե քայլում։ Վստահիր նրան, նա քո տերն է։ Ճանաչիր նրա մեծությունը եւ միացავ աշակերտներին» խաղաց, կամին դա դարեց, ալիքները դա դարեցին։ Երբ որ իմանում ենք դերը մեռելներից հալություն տվեց։ Թե գուզան ворփեվայրի կնոջը, որ ворփեվայրիկին իր միակ տղան էր, որ մեռել էր եւ հալություն տվեց։ Ասում է, այս մոլորեցնողն ասում է, ի՞նչ փոխվեց հոգյանքում։ Շատ մեծ բան։ Ես տեսա Քրիստոսին մահվան վրա իշխանություն ունեցող։ Երբ որ ասում է ինձ հավատացողը կապրի, օդի միջի խոսք չի ասում։ Մահվան վրայ իշխանություն ունեցող, այո, մենք դայվ տեսնում ենք Քրիստոսին մահվան վրայ իշխանություն ունեցող իր մեռելներից հարություն առնելը։ Որ մեր մեղքերի պատիժն իր վրա վերցնելով, դա դապարտվեց մահվան, նաև ինքը հաղթեց մահվանը։ Դուրս եկավ մահից։ Նրա մահվան հաղթությունը մեզ համար հաղթություն է։ Ինչպես թե բանջի փոխվեց, շատ մեծ բան փոխվեց ինձանով։ Ես վստահում եմ նրան, թեև մեռնեմ, պիտի ապրեմ։ Որ ասում է՝ դու ինքս կը պահեցիր, ես էլ քեզ կը պահեմ։ Ասում է՝ նայես սա, քո սրտում որ չի երկ մտես, վստահես նրան։ Երբ որ ջուրը գինի դարձրեց։ Տեխովուրդ, ջուր է, բայց դարձել է շատ vorakov գինի, լավ գինի։ Ուսիղանապետն ասում է մարդիկ լավ գինին սկզբից են տալիս որ մարդիկ հարբեն երբ որ վատը դաս չկարողանան տարբերել մի որակով գինի էl դարձրել գիտեք հարցը ջուրը գինին դարձնելը միայն չէ սա խոսում է նրա մեծության կարողության նրա աստվածության մասին նա մեզ էl կարող է փոխել մեզ եւ տեսեք մենք այսօր Իհարկե նայում ենք երկրավոր պաշտպանության դետալներ, որ կատարվեց Հիսուսի ձեռքով մարդկանց փրկելու խնամքի պաշտպանության համար, ճիշտ է։ Այս ամեն տեղեկությունները մեր մեջ վստահությունը դեպի Հիսուս մեծացնում է։ Մարտիկ, որ մտածում են արդյոք ես կարող եմ վստահել নেգրության օրը տիրոջը, ամեն խոսքը լսելը, քո մեջ բան է փոխում։ Դու ավելի ես հաստատվում տիրոջ վստահելու վրա սիրտը դա վստահ նրա վրա է հաստատվում ոչ է քոնսի վրա էս վստա այլ Տիրոջ վրա էս վստա որ ես նրան եմ հավատում եւ ոչ է վերջ հավատարիմ կարող եմ մնալ ին զորացնող քրիստոսով բայց միայն հացի ջրի համար չենք մենք վստահում աստծուն ենթադրենք հաց ու ջուրն էլ չլինի տեսեք մի ձև որ պատահեց հավատացալ ժողովրդին մեծ հালাցանք, նեղություն, որ որոշ մարդկանց միչև անգամ մահվան հասավ այդ հালাցանքը։ Այդ հালাցանքը իհարկե գործ կարաքելոցում, որ 6-րդ 7-րդ գլուխներում նշվում է գործ կարաքելոցի 6-րդ եւ 7-րդ գլուխներում։ Որոշ մարդկանց համար մեծ հালাցանք եղավ, նաեւ Ստեփանոսին, որ միչև մահվան հասավ։ Սպանեցին Ստեփանոսին, բայց տեսեք, Տերը նրա հետ էր։ Հարցը այն չի, որ մտածես Երեխաս հիվանդ է։ Հետարքիր է Տեր Աստված։ Ինչու ես ուշացնում Երեխայիս բժշկելը։ Ես քեզ հավատում եմ, ես ահոթում եմ։ Դու միայն բժշկության համար ես հավատում, թե հավիտենական կյանքի համար։ Չէ որ քո առաջ բաց դուռ է դրել։ Եղել է դեպքեր, իմ կյանքում Որաստված իմ երեխային բուժելով ինձ օգնել է իմ առաջին հայելը հաստատուն կատարեմ։ Անցել է մոտ 2.5 տարի իմ ապաշխարելուց այդ խնամքից, որը ստացա իմ երեխային բուժեց 7 ամսեկան էր առաջին երեխա հայքը սորցոնվել էր։ Տերը բուժեց, ուրախացանք, եւ ես ուղակի սաի հասկանում, ես աստծուն տեսա։ Սակայն մեկ ուրիշ կերպ եւս տեսա աստծուն։ Մոտ 2 տարի նեքուկես երև երկու ժամանակը չեմ կարող հիշել երեք հասկալում էր եր, այդ ժամանակ այդ տարիքին էր նորից հիվանդացավ աղուտքի անում չեր բուժվում բրիջների օգնության դիմեցինք վիճակը վատ էր վերցինք տուն երեք այժմությունը բարձացավ անկավ ցնցումների մեջ հանեցինք դուրս երեխան անշարժ մորս գրկի մեջ էր Բայց ես, ես այ արդեն մտածում տեր ես հավատում եմ քեզ որ հավիտենական կյանքը կա եւ իմ երախաթեւ եմ մեռնիկ ապրի հանձնել եմ քո зерքերի մեջ այնինչ որ ես պիտի սпасեմ միայն երկրավոր փրկություն միայն այս ալիքներից ինձ ասա տես միայն ինձ հաց ու ջուր տաս ջուր գինի դարձնես ասենք իմ այսորվա նեղություններից ինձ ասա տես բայց եթե թողես էլ նեղության մեջ Ես գիտեմ մեծ նեղությունից էս ինձ բրկել։ Հավիտենական տանջանքից եւ իմ երախան ապրելույ է Աստո ձերքերի մեջը։ Հանձնում եմ քո ձերքերի մեջ։ Տեր Աստված, գոուժես թե չես բուժի Տեր Հիսուս, քո գործն է։ Այդ հเซลուցս հետո ես աս իմ սրտում եի ասում շշուկով։ Իմ շուրջ մարդիկ չեն լսում։ Ես այդ բանին խաղաղվեցի։ Պահս բուժեց։ Չվերցրեց դերը։ Կարող էր վերցնել։ Բայց չվերցրեց, բուժեց։ Հասկանում եք, սակայն տեսնում եք Ստեփանոսի մեծ ներողություն, եւ բայց ելի աստոփարքը նրանում։ Նա չթուլացավ այդ պահին, երբ որ վկայեց ծիրոշ մասին Ստեփանոսը, նրա մեծությունը Քրիստոսին, նրա աստվածությունը ներկայացրեց։ Ինքդ ակարանում խոսվածը Հիսուսի մասին ներկայացրեց։ Հիսուսին ատողները ատամներ կրճատեցցին եւ տեսեք ինչ է խոսում Գորց քարակելոց 7-րդ գլխի 54 համարից կարդում եմ մինչեւ 57 համարը Այս խոսքերը լսելով իրենց սրտում կատաղում էին եւ ատամներ կրճատեցնում էին նրա վրա իսկնա լծված սուր փոխով դեպի երկինք նայեց Եվ Աստո փարքը տեսավ, եւ Հիսուսին կանգնած Աստծո աչքողը, եւ ասեց. Ահա տեսնում եմ երկինքը բացված եւ մարդի որդին կանգնած Աստծո աչքողումը։ Իսկ նրանք մեծազան նաղակելով խփեցին իրենց ականջները եւ միասին հարձակվեցան նրա վրա եւ քաղաքից դուրս հանելով նրան քարկոցում էին եւ սպանեցին այսպես ասենք ստեփանոսին սpanեցին բայց ուշադրություն դարձրեք ի՞նչ է վերջ իրականում սա սատանայի partությունն է ար նրա цаրանի partությունն է որովհետև ստեփանոսը ճուրացավ Ստեփանոս հավատարի մնաց, սա մեծ հաղթություն է։ Երբ որ մենք ուրախանում ենք, այո, պետք է ուրախանալ, երբ որ Աստված խնամքիանում, հաց ու ջուր է տալիս մեզ, բժշկություն, առողջություն է տալիս։ Սա համար ճիշտ է, որ ֆարք ենք տալիս Աստծուն։ Բայց նաև ֆարք Աստծուն, որ մարդ միջև մահ կարող է հավատարի մնալ, սա Աստծո ձեռքի գործն է։ Մարդը ճունի սա, այսպիսի կարողություն ճունի სა ტიროջը ვստահելով է որ მარթը հասնում է ամեն խոսք ტიროջ մասին լսելով վստահությունը ტიროջ նկատմամբ մեծանում է հավատքը ტიროջ հանդեպ մեծանում է դուք փոխվում եք եթե մի չի անգամ հավաքվեք եւ քարոզիչ չլինի ուղակի հոգեոր երկ երկեք երկ, այդ երկերով եល հաստատվելու եք հավատքի մեջ աղոթեք ტიროջ խոսք քարթակ եւ թե մեկն էլ մេգնող չլինի Նորից զորանալու եք։ Ավելի հաստատվելու եք Տիրոջ ճանաչողության վրա։ Անպտուղ չլինելու, որովհետև նամես է դե։ Փարք նրան հավիցան։ Տեսեք ի՞նչ է տեսնում Ստեփանոսը։ Նա Սուրբոքով լցված, դեպի երկինք նայեց, Աստծո փարքը տեսավ։ Ի՞նչ տեսավ Աստծո փարքը։ Հիսուսը կանգնած Աստծո աչ կողմում։ Նրանք Հիսուսին մեղավոր էին համարում, բայց Ստեփանոսը վկայում է արդարության կողմում կանգնած Քրիստոսին։ Կ Ո՞վ էր նա։ Աշխարհի Տերը, Թագավորների Թագավորը Քրիստոսը Քրիստով կանգնած Ստեփանոսին էր դիմավորում։ Հասկանում եք սա ինչ է են նշանակում։ Դուք պատկերացնում եք Քրիստոսը կանգնած ում դիմավորի։ Փառքն աստոտ է սա։ Աստված ձեզ օրհնի։ Վստահեք Հիսուսին, նա աշխարհի Տերն է։ Քո առաջ բաց դուռ է դրել, որ քո հավատքը չփակ ASCII։ Դու նեղության ժամանակ իհես ծիրոջ մասին հայտնությունները, նա ջուրը գինի դարձնողներ, մեռելին հարություն տվողներ, ծովի վրայով քայլողներ, հած տվողներ ժողովրդին, մահվան դեմ կանգնածին համարձակություն տվողներ, որ ճուրանակ Քրիստոսին դա մարտսկային կարողություննes չի, աստծո պարքևն է։ Քրիստոսի պարքևն է։ Վստահիր, դուք ունեք հերոմիման եք եք սա։ Այդ դիտությունը, հայտնությունները քո بەرանում է, քո սրտում, որ կառոզվում է ձեզ։ Ճշմարտության խոսքը, որ ներկայացում է Քրիստոսով։ Նրան լինի փառք, հավիտյան։ Ամեն։ Ահադ կամ մեծ արենք մեր ծիրոջը